Աբովյանի քաղաքային մարզադաշտում կայացած այսօրվա հանդիպմանը Արցախի Ստեփանակերտի ֆուտբոլի հավաքականը եզրափակչի ուղեգրի համար մրցեց արգենտինական Պիլարի հետ։ Դեռ խաղասկզբից արգենտինացիները աչքի էին ընկնում վստահ կոմբինացիոն խաղով, արագ եւ գեղեցիկ փոխանցումներով, բայց նաեւ կոշտ խաղով։ Հենց այդ էր պատճառը, որ մրցավարը խաղի ընթացքում մի քանի անգամ ստիպված էր գրպանից հանել դեղին քարտը։ Խաղի առաջին րոպեներին առավելությունը հենց արգենտինայի հայերի կողմն էր, սակայն գեղեցիկ խաղը իհարկե բավական չէր։ Բոլոր գրողները եզրափակվում էին կամ անհաջող հարվածներով, կամ էլ մեր դարպասապահ Էրիկ Խաչատրյանն էր վստահաբար շարունակում, ինչպես նախորդ խաղերում, այնպես էլ այսօր անառիկ պահել իր դարպասը։ Առաջին խաղակեսի 24-րդ րոպեին մեր հավաքականի 21 համարի տակ հանդես եկող հարձակվողը Տուգանայինի մատույցներում մենակ է մնում դարպասապայի դեմ, սակայն Արգենտինայի հավաքականի պաշտպանները հասցնում են խանգարել, հետո էլ խախտել կանոնները։ Տուգանայինի խաղարկումից էլ ծնվում է առաջին գոլը, որն իր հաշվին է գրանցում Ստեփանակերտի 8 համարը, Սասուն Հակոբջանյանը։ Առաջին խաղակեսը այդպես էլ ավարտվեց 1-0 հաշվով։ Երկրորդ խաղակեսում մեր տղաները ունեցան ևս մի քանի գոլային դրվակ։ Խաղակեսի սկզբում Մարատ Կարապետյանը լավ հնարավորություն ստացավ դարպասը գրավելու, սակայն այս անգամ էլ վստահ խաղաց Պիլարի դարպասապահը։ Քիչ հետո արցախցիները հերթական գրոհը կազմակերպեցին, որի արդյունքում Սասուն Հակոբջանյանը Տուգանային հրապարակում փոխանցված գնդակը գլխով ուղեց մրցակցի դարպասը, այս խաղում դառնալով դուբլի հեղինակ։ Ստեփանակերտ Պիլար 2-0, մեր տղաները եզրափակիչում են, իսկ մրցակիցը եզրափակիչում Չալդիրին 3-2 հաշվով հաղթած Բառնաուլն է։ Շատ դժվար էր մեր համար, ես տղեկին ասել էի, որ եզրափակիչ խաղը սա է, որովհետև եթե մենք էսի հաղթում ենք, դուս են գալիս եզրափակիչ, արդեն մենք մեդալներ շահել ենք, նշանակում է առաջի կամ երկրորդ տեղ ենք, բայց չի նշանակում, մենք եզրափակիչում պետք է ձգտենք, ասենք հաշվենք, որ երկրորդ ենք, արդեն հանգստություն լինի, չէ, մեր նպատակը ոսկի մեդալներ շահելն է, շատ դժվար է լինելու, բայց մենք այս վճռական ենք տրամադրված։ Սերժո Աշակյան, Աշոտ Գասպարյան, օր